Ես տամ, հետո եթե հարցեր լինեն, պատասխանեմ։ Շնորհակալ եմ, մինչև դատավարական նեղ հարցին առադառնալը, որպես հայ մարդ, ձեզանից յուրաքանչյուրից շնորհակալություն եմ հայտնում, որ այստեղ այս պահ շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրին, որ ներկայեք այս միջոցառմանը, այս ընթացքին, քանի որ ձեզանից յուրաքանչյուր այստեղ է գտնվում ի պաշտպանություն հայ մշակույթի, հայ արժեքի կրման և ազգային լինելության համար։ Անդրադառնալով զուտ դատավարական ընթացակարգին, փորձեմ դատավարական լեզվով չխոսել, որ ավելի պարզ և հասկանալի լինի ձեր համար։ Դիմել են դատական պաշտպանության և խնդրել են, որպեսզի իրավունքի գրանցումը, որով նկարիչների միությանը փոխանցել արժեքը, ճանաչվի անբավարար։ Նման պահանջ են ներկայացրել։ Հաճելի զուգադիպության չակերտավոր, ապրիլի 1-ին, ցուտ ասելու և կատակի օրը, դատարանը վարույթ է ընդունել գործը և որոշում է կայացրել գործը լսել գրավոր ընթացակարգով։ Ինչ է նշանակում գրավոր ընթացակարգը։ Դա նշանակում է հանրությունը ընդհանրապես զրկված է հետևել այդ դատաքննության ընթացքին։ Այսօր Հայաստանի նկարիչների միությանն է պատկանում այս շենքը, որն էլ իր հերթին հասարակական կազմակերպությունը, որ ունի 1000 և ավելի անդամներ, որոնք գոնե հրապարակային դատական քննություններին մասնակցելու, լսելու տարական իրավունք ունեն։ Ստացվում է մի իրավիճակ, որ իրավունք այդ պահից արդեն իսկ խախտած է։ Ներողություն եմ խնդրում այս բարի համար, բարի ուղի իմաստով փորձում է դատական ճանապարհով ծածկա դմխոցի անել, որ որևէ մեկը հրապարակային իմաստով մասնակցի դատաքննություններին, հետևի դատաքննություններին, վեր չհասկանար էս ինչ պահանջեր, ինչու են խլում, ինչու են ուզում ապահովագրել հետագա վաճառքները, ինչպես որ ազգային ժողովի ամբիոնից հնչեցվում են։ Եվ գալիս է դատարանը հետևության, որ պիտի լսի գրավոր ընթացակարգով։ Գրողների միության բախտը այս առումով բերել է, քանի որ այս առումով բանավոր ընթացակարգով է լսվելու գրողների միության դատական նիստը։ Ստացվում է, որ դատախազությունը երկու դեպքում հարցոր է, բայց մի դեպքում մեկ այլ դատավոր նկարիչների միության մասով Արմեն Ներսիսյան որոշում է կայացրել լսել գրավոր ընթացակարգով, խախտելով հրապարակայնության սկզբունքը։ Վերջին հաշվով վիճարկում է սեփականության իրավունք։ Սեփականության իրավունքը պատկանում է մի կազմակերպության, որը բարի ուղղ իմաստով հանդիսանում է Հայաստանի Հանրապետության, ընդհանրապես Հայաստանի պատմության մեջ մշակույթի ու կերպարվեստի արվեստի կրողը։ Ունենք մի իրավիճակ, որ հենց այդ մոմենտում արդեն ինչ-որ իմաստով լրացում է վարչապետի խոսքը ազգային ժողովի անդամից հնչած, ուղիղ ասում էր, ցիտեմ հենց իր խոսքեր, ասում էր, միանշանակ և անկերպար է, որ պետք է լուծվի այս խնդիրը։ Ստեղծագործական միությունից պետք է վերցնել այս շինությունը։ Եվ ասում եմ, միանշանակ և անկերպար է։ Հարգելիներս, միանշանակ և անկերպար չի, գործադիր մայմինը չի որոշելու նման հայցի ճակատագիրը։ Այդ հայցի ճակատագիրը որոշելու է դատական մայմինը։ Եվ մենք պնդում ենք, գնալու ենք մինչև վերջ, հաջորդիվ հանդես ենք գալու բանավոր ընթացակարգով լսելու միջնորդությամբ, որպեսզի այս հայցը ևս լսվի բանավոր ընթացակարգով։ Ձեզանից յուրաքանչյուրին հնարավորություն պետք է հրապարակայնորեն հետևել այս գործընթացներին։ Եվ ամենակարևոր բանը, շատ գեղեցիկ է, մեջբերում է պարոն Սաֆարյանի կողմից, որևէ մեկը չի կարող լինել ավելի զրտացավ նկարիչների միության պատկանող սեփականության նկատմամբ, քան նկարիչների միությունը իր բազմաթիվ անդամներով։ Մենք ակնկալում ենք զուտ ձեր հասարակական աջակցությունը այս դատական ողջ գործընթացի համար, քանի որ կրկնվում են, հնչում են հստակ բաներ, որ անկերպար է, որ այս խնդիրը պետք է լուծվի։ Անկերպար չի, անկերպար է ձեր սեփականության իրավունքի պաշտպանությունը, և ակնկալում ենք իրավական դաշտից դուրս ձեզանից յուրաքանչյուրի պաշտպանությունը այս հարցի լուծման կապակցությամբ։ Էլի եմ կրկնում, մեկ այլ դատավոր Կարեն Զավիկյանը
Արտենիս Մինանի վեճով կայացրել է որոշում բանավոր ընթացակարգով լսելու վերաբերյալ, ապահովելով հրապարակայնությունը։ Այո, սա հանրային շահից փոխով իրավունքի վիճարկում է և բոլորը պետք է իրազեկված լինեք այս դատաքննության գործընթացներից։ Այս պահին այսքանը, ընդհանրապես կցանկանայի հավելել մեկ բան, այն որ փորձում են, հա, ազգային ժողովի անդրոնից, ես կասեի համոզել ձեզանից յուրաքանչյուրին կամ հանրությանը, որ նկարիչների տունը չի խլվելու, նկարիչների տունը մնալու է նկարիչներին, ապա ես գտնում եմ այդ ամբողջ ելույթի մեջ ճշմարտության հատիկը հենց այդ մեկն է, նկարիչների տունը մնում է նկարիչներին։